Սա կոչվում է ընդհանրական խոստովանություն եւ կընթերցվի այն մեղքերը, որ սովորաբար մենք մարդ արարածներս մեր առօրյա կյանքում գործում ենք։ Պարզապես իմ խնդրանքն է, որ երբ որ ընթերցում եմ մեղքերի շարքը, սարկավագը ասում է մեղա Աստծո, դուք իր հետ եւս կրկնեք, ասելով մեղա Աստծո։ Հանուն Հոր եւ Որդվո եւ Հոգւոյն Սրբո, ամէն։ Մեղա Աստծո։ Մեղանչեցի ամենասուրբ Երրորդության, Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու դեմ։ Մեղանչել եմ Աստծո դեմ, խոստովանում եմ Աստծո Սուրբ Աստվածածնի եւ քո առաջ, Հայր Սուրբ, գործածս բոլոր մեղքերը, քանզի մեղանչեցի խորհրդով, խոսքով եւ գործով, կամովին եւ ակամա, գիտությամբ եւ անգիտությամբ, մեղա Աստծո։ Աստված թողություն շնորհեսցէ։ Մեղանչեցի հոգովս եւ նրա զորությամբ, մտօքս եւ նրա զորությամբ, մարմնովս եւ նրա զորությամբ, մեղանչեցի հոգու զորությամբ, խորամանկությամբ եւ անզգամությամբ, հանդգնությամբ եւ երկչոտությամբ, շռայլությամբ եւ ժլատությամբ, զեխությամբ եւ անիրավությամբ, չարահավանությամբ, հուսահատությամբ եւ թերահավատությամբ, մեղա Աստծո։ Աստված թողություն շնորհեսցէ։ Մեղանչեցի մտքիս չար խորհուրդներով, նենգությամբ, ատելությամբ, հիշաչարությամբ, մախանքով, չարակնությամբ, թուլությամբ, պոռնկական խորհրդով, արվամոլական, իգամոլական, անասնական, գրաստական, գազանական, գիշերն ու ցերեկն երազական գիջությամբ եւ անրջական գարշելի ախտությամբ, մեղա Աստծո։ Աստված թողություն շնորհեսցէ։ Մեղանչեցի մարմնիս ցանկությամբ, հեշտասիրությամբ, կղերքությամբ, քնի հորանջմամբ, մարմնի շարժումներով ու պես-պես ախտերով, զազրագործությամբ, ականջներովս ցանկասիրությամբ լսելով, աչքերիս անմաքրությամբ, սրտիս ցանկությամբ, ռունգներիս մեղկությամբ, բերանիս անպարկեշտությամբ, անժուժկալությամբ, շվայտությամբ եւ հարբեցությամբ, մեղա Աստծո։ Աստված թողություն շնորհեսցէ։ Մեղանչեցի լեզվիս չարաբանությամբ, ստախոսությամբ, սուտ երդմամբ, երկնազանցությամբ, հակաճառությամբ, վիճաբանությամբ, չարախոսությամբ, շողմկությամբ, քսությամբ, դատարկաբանությամբ, ծիծաղով ու ծաղրով, զրախոսությամբ, հեծախոսությամբ, անիծելով, տրտնջելով, դժգոհելով, բամբասելով եւ հայհոյելով, մեղա Աստծո։ Աստված թողություն շնորհեսցէ։ Մեղանչեցի ձեռքով գողանալով, ագահելով, զրկելով, հարվածելով, սպանելով եւ գարշելի գործեր կատարելով, մեղա Աստծո։ Աստված թողություն շնորհեսցէ։ Մեղանչեցի մարմնիս բոլոր մասերով ու բոլոր անդամներով, հինգ զգայարաններով եւ վեցյակ շարժումներով, վերամբարձ ոտնայրությամբ, վայրաքարշ մեղկությամբ, աջ եւ ձախ խոտորվելով, նախկինների մեղքերը գործելով եւ գալիք սերունդներին չար օրինակ թողնելով, մեղա Աստծո։ Աստված թողություն շնորհեսցէ։ Այդ մեղանչեցի յոթ մահացու մեղքերով, հպարտությամբ, նախանձով, բարկությամբ, ծուլությամբ, ագահությամբ, որկրամոլությամբ, բղջախոհությամբ եւ նրանց տարատեսակներով, մեղա Աստծո։ Աստված թողություն շնորհեսցէ։ Այլև մեղանչեցի Աստծո բոլոր պատվիրանների դեմ, հանձնառելի եւ հրաժարելի, որովհետեւ ոչ հանձնառելիները կատարեցի եւ ոչ էլ հրաժարելիներից հեռացա։ Օրենքը ստանձնեցի, սակայն նրանում ծուլացա։ Քրիստոնեական հավատքն ընդունեցի, բայց գործերովս նրան անարժան գտնվեցի։ Չարն իմանալով կամովին շեղվեցի եւ բարի գործերից ինքնակամ հեռացա։ Վայ ինձ, վայ ինձ, վայ ինձ։ Որն ասեմ կամ որ խոստովանեմ, հանցանքներս անթիվ են, անօրենություններս անպատմելի, ցաւերս աններելի եւ վերքերս անբժշկելի։ Մեղա Աստուծո։ Աստուած թողութիւն շնորհեսցէ։ Տէր Հայր, դու ես իմ Աստծո միածին Որդու հետ հաշտութեան միջնորդն ու բարեխօսը, քեզ տրուած իշխանութեամբ արձակիր իմ մեղքերի կապանքները, աղաչում եմ քեզ։ Տէր ողորմեա, Տէր ողորմեա, Տէր ողորմեա, մարդասէրն Աստուած թող ձեզ ողորմի եւ թողութիւն շնորհի ձեր բոլոր յանցանքներին, թէ խոստովանուած եւ թէ մոռացուած։ Եւ ես քահանայական իշխանութեան կարգով եւ աստուածային հրամանով, թէ ինչ որ արձակէք երկրի վրայ, արձակուած կը լինի երկնքում։ Այդ նոյն խօսքով Հօր, Որդու եւ Սուրբ Հոգու անունով արձակում եմ խորհուրդներով, խօսքերով եւ գործերով ձեր կատարած բոլոր մեղքերը։ Այլեւ ձեզ դարձեալ յանձնում եմ Սուրբ Եկեղեցու խորհուրդներին, որպէսզի ինչ բարիք էլ գործէք, բարեգործութիւն համարուի ձեզ համար, եւ Աստուած ձեզ հանդերձեալ կեանքի փառքին արժանի դարձնի։ Ամէն։